Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը կրկին ապատեղեկատվություն է տարածել։ Հայաստանի պաշտպանության նախարարությունը տեղեկացնում է, որ ադրբեջանական հաղորդագրությունը, թե իբր ապրիլի 8-ին ժամը 19:20-ից 22:30 ընկած ժամանակահատվածում Հայաստանի զինված ուժերի ստորաբաժանումները կրակ են բացել սահմանագոտու հարավարևելյան հատվածում տեղակայված ադրբեջանական դիրքերի ուղղությամբ, չի համապատասխանում իրականությանը։ Հիշեցնենք, որ Հայաստանի վարչապետի աշխատակազմն առաջարկել է հրադադարի ռեժիմի խախտման դեպքերի և այդ մասին տեղեկությունների հետաքննության Հայաստան-Ադրբեջան համատեղ մեխանիզմ ստեղծել, ինչին մինչև օրս Ադրբեջանը չի արձագանքել։ Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարությունը վերահաստատում է, որ վարչապետի աշխատակազմի դիրքորոշմանը համապատասխան պատրաստ է հետաքննել Ադրբեջանի ՊՆ հաղորդագրությունը հիմնավորող փաստերը, դրանք Հայաստանին փոխանցելու պարագայում։ Արաբական Միացյալ Էմիրություններ կատարած աշխատանքային այցի շրջանակում Հանրապետության նախագահ Վահագն Խաչատուրյանը հանդիպել է Արաբական Միացյալ Էմիրությունների նախագահ շեյխ Մուհամմադ բին Զայեդ Ալ Նահյանի հետ։ Ներդրումային միջավայրի խթանման և համատեղ նախաձեռնությունների իրականացումն առավել արդյունավետ դարձնելու նպատակով կողմերն անդրադարձել են անհրաժեշտ քայլերի ակտիվացմանը։ Էկոնոմիկայի նախարար Գևորգ Պապոյանը Արաբական Միացյալ Էմիրություններում հանդիպել է Կոնգոյի Դեմոկրատական Հանրապետության փոխվարչապետի հետ։ Քննարկվել են Հայաստանի և Կոնգոյի միջև գործակցության ընդլայնման հնարավորությունները, մասնավորապես չմշակված ալմաստի մատակարարման ռազմավարական ոլորտում։ Նախարարը նաև ներկայացրել է Խաղաղության խաչմերուկ նախագիծը, որը կարող է դառնալ ինչպես տարածաշրջանային, այնպես էլ ավելի լայն տնտեսական գործակցության կարևոր բաղկացուցիչ։ Դոմինիկյան Հանրապետության Սանտո Դոմինգո քաղաքում ապրիլի 8-ին երեկոյան Jet Set գիշերային ակումբի տանիքի փլուզման հետևանքով զոհվել է 79 մարդ, վիրավորվել 223-ը, հայտնում է CNN-ը։ Տանիքը փլուզվել է երգիչ Ռուբի Պերեսի և նրա նվագախմբի ելույթի ժամանակ։ Երգիչը նույնպես զոհվել է։ Ակումբում այդ ժամանակ մոտ 300 մարդ է եղել։ Զոհվածների թվում են նաև նահանգապետներից մեկը և բեյսբոլի գլխավոր լիգայի խաղացող։